Եվ այսպես վերջին օրերին լարված իրավիճակ է ոչ միայն հայ-ադրբեջանական սահմանին, այլ նաև աշխարհի տարբեր անկյուններում ապրող հայերի և ադրբեջանցիների միջև։ Եվ այսպես երեք դաժանաբար ադրբեջանցիները ծեծի են ենթարկել մի շարք հայերի առանձին-առանձին, կոտրել են մեքենաներ, ըրկիզել են հայերին պատկանող սրճարան, և ադրբեջանցիներից մեկը, ով ադրբեջանական շրջանակներում առավել հայտնի է, կոչ է արել ծեծել և սպանել հայերին, և այդ կոչին հետևելով խմբավորումներ են ձևավորվել ադրբեջանցիներով, որոնք տասնյակներով հարձակվել են առանձին-առանձին հայերի վրա և դաժանաբար ծեծի ենթարկել։ Իհարկե հայերն էլ կարող են նույն գործելաոճը ցույց տալ, հայերն էլ հարձակվեն ադրբեջանցիների վրա, մորթեն ադրբեջանցիներին, բայց սրանով հարցը էլ ավելի կխորանա, ինչպես տեսանք վերջին օրերին, երբ ցույցեր էին տեղի ունենում հայերի և ադրբեջանցիների միջև, երբ հայերը հավաքվում էին փողոցի մյուս կողմում, ադրբեջանցիները մյուս կողմում, այդ ընթացքում տեղի էր ունենում բախումներ, կոնֆլիկտեր առաջանում ու սկսում էին հայերն ու ադրբեջանցիները հարձակվել իրար վրա, և ոստիկանությունը անգամ չէր կարողանում իրարից նրանց բաժանել։ Եվ այս փոքր-փոքր կոնֆլիկտներից ստեղծվեց ավելի մեծը, արդեն վերջնականապես իրավիճակը սարսափելիորեն լարվել է, սրան խառնվեց Ռուսաստանի Դաշնության ոստիկանությունը և ազգային անվտանգության ծառայությունը, և մեկ գիշերվա մեջ ձերբակալվել է 50 ադրբեջանցի, որոնք մասնակցել են խուլիգանական գործողություններին ընդդեմ հայերի, փռվել են ասֆալտին և քաշ են տրվել ոստիկանության բաժանմունքներ։ Եվ այսպես Վլադիմիր Պուտինը այս ամենից հետո խորհրդի նիստ է գումարել, որը վերաբերվում է անվտանգությանը, և այդ անվտանգության խորհրդի նիստին քննարկվելու է հայ-ադրբեջանական սահմանին տիրող լարվածությունը, և ոչ միայն, արդեն հայ-ադրբեջանական ազգամիջյան այս թշնամանքը, որը տեղի է ունենում կոնկրետ այս պահի դրությամբ Ռուսաստանի Դաշնությունում, որտեղ թվով ավելի շատ կան հայեր և նաև կան բազմաթիվ ադրբեջանցիներ, չնայած այս ամենից հետո շատ քիչ հայեր սադրանքների տրվեցին, շատ քիչ հայեր սադրիչ հայտարարություններ արեցին, և հայերը ասում են մի բան. Մենք իրանց նման չենք, բայց եթե բանը հասնում է, երբ իրենք կպտում են հայերին, սադրում են հայերին, և արդեն համբերելու տեղ չի լինում, այո, ադրբեջանցիների գլուխները պետք է տրորվեն, բայց մինչև այդ որևէ մեկը իրավունք չունի սահմանից են կողմ դրսում օտար երկրներում որևէ ադրբեջանցի ծեծի և վնասի։ Ադրբեջանցի ծեծողները, ովքեր ուզում են ադրբեջանցի ծեծեն, թող գան Հայաստանի Հանրապետություն, հակտեն Հայաստանի Հանրապետության զինված ուժերին պատկանող համազգեստը, մեկնեն սահման, պահը եկած ժամանակ կարող են ադրբեջանցիների կրակոցներին պատասխանել կրակոցներով, և այսպես լուծել ադրբեջանցիների հարցերը, այլ ոչ թե օտար երկրներում ուրիշ ազգերի ներկայությամբ ադրբեջանցի ծեծել, 10 հոգով հարձակվել ադրբեջանցիների վրա և գազ ազացնել ադրբեջանցիներին։ Այդ նույն հայերի արար պատճառով այսօր մի շարք հայեր, ովքեր գործից հոգնած գնում են տուն, ենթարկվում են դաժանաբար հարձակումների, ծեծի են ենթարկվում, ու այդ մարդկանց ով է պատասխան տալու։ Սարսափելին է, որ սրանք ամենաանասուն ազգերից են, և այո, սրանք սադրելու են, սրանք անցնելու են չափ ու սահմանը, բայց հայերը չպետք է տրվեն սադրանքների երբեք։ Հայերը պետք է գտնվեն համբերատար, թույլ չտալով, որպեսզի ադրբեջանցիները հայերի նկատմամբ իրագործեն նմանատիպ գործելաոճ, երբ մարդուն իր մեքենայից հանում են, ծեծի ենթարկում, մեքենան ջարդ ու փշուր անում, և զենքով, մահակներով նրան սպառնում են, որ կսպանեն։ Պետք է զերծ մնալ ադրբեջանցիների հետ կոնֆլիկտից, սահմանից դուրս, և վերջ։ Ադրբեջանցիները թող դա հասկանան, և եթե ադրբեջանցիները արդեն կանցնեն իրենց չափ ու սահմանը, դրա համար կա համապատասխան մարմիններ, ինչպես տեսակ Ռուսաստանում ադրբեջանցիների հարցերը մեկ գիշերվա մեջ լուծեց Ռուսաստանի ուժային կառույցները, այնպես որ չպետք է տեղի ունենա հանկարծ վրեժխնդրություն հայերի կողմից այս բորբոքված իրավիճակում, քանի որ դրանով արդեն իսկ իրավիճակը ավելի կսրվի, ավելի կբարդանա, և հնարավոր է շատ շուտով լինի պատերազմ ոչ միայն սահմանում, այլ նաև օտար երկրներում հայերի և ադրբեջանցիների միջև։ Օտարության մեջ գտնվող մեր հայրենակիցները
պետք է առաջին հերթին մտածեն իրենց, իրենց ընտանիքի անդամների անվտանգության մասին, իրենց բարեկամ հարևանների մասին եւ երբեք չտրվեն սադրանքներին։ Կռիվեք, ուզում եք էք սահմանին կռվեք։ Վլադիմիր Պուտինը, հույս ունենք, որ այս ամենի վերաբերյալ նաեւ կասի իր կարծիքը, ինչ որ որոշումներ իրականացնի Ռուսաստանը, որպեսզի հայերի եւ ադրբեջանցիների միջև այս լարվող կոնֆլիկտը վերացվի եւ հայեր ու ադրբեջանցիները ապրեն Ռուսաստանում ինչպես նախկինում են ապրել։ Բազմաթիվ հայեր, ովքեր ապրում են Ռուսաստանում, ունեն ադրբեջանցի ծանոթներ, ընկերներ նույնիսկ, եւ սա որևէ մեկը չի կարող հերքել ու ժխտել։ Բոլորին էլ անծանոթ չէ, թե ինչպես են ապրում հայերը Ռուսաստանում ադրբեջանցիների հետ միասին ժամանակ առ ժամանակ ընկերություն անելով։ Հիմա մի արեք ընկերություն, եթե չեք ուզում, մի շփվեք ադրբեջանցիների հետ, բայց բաց արեք մի քանի հոգով մեկ ադրբեջանցու, երկու ադրբեջանցու ծեծելը։ Եթե անցնում են իրենց չափու սահմանը, խնդիրը լուծեք միայն առաջնայինը խոսելու, հասկանալու ճանապարով։ Մի գնացեք միանգամից ծեծու ջարդի ճանապարով։ Ծեծու ջարդը միշտ էլ կա, այսօր հայերը կծեծեն, վաղը ադրբեջանցիները 20 հոգով կբռնեն, մեկ հայ կծեծեն, կհասցնեն մահվան ու այդ հայերը իրենց հաստատ չեն ներելու, երբ տեսնեն ինչպես անմեղ մարդուն ադրբեջանցիները գործից տուն գնալուց երեկոյան ծեծի ենթարկեցին։ Պետք է ամեն ինչին ստապ դատել, հասկանալ, որ օտարության մեջ եք ու զերծ մնալ նմանատիպ կոնֆլիկտներից Հայաստանի սահմաններից դուրս։ Եվ այսպես Լոս Անջելեսում բնակվող մեր հայրենակիցները հավաքվել եւ ցույց են կազմակերպել ընդդեմ Ադրբեջանի տեռորիստական իշխանությունների եւ նրանց վարած տեռորիստական քաղաքականության։ Մի փոքրիկ թվով էլ հավաքվել էին ադրբեջանցիներ, լոսի հայերը թվով գերազանցում էին ադրբեջանցիներից եւ ոչ միայն թվով, այլ նաեւ մարդկային որակներով, ինչպես տեսանք, ադրբեջանցիները սադրեցին այդ խաղաղ ցույցը եւ ընթացքում տեղի ունեցավ ծեծ կրտուկ հայերի եւ ադրբեջանցիների միջեւ։ Հայերը ուղղակի սակացրեցին ադրբեջանցիներին եւ ադրբեջանցիները իրենց ծեծված, ջարդված լուսանկարները համացանցում տարածում են եւ ողոքում են, որ հայերից ծեծ են կերել։ Տեղի ունեցածը ադրբեջանցիներին կարող էր ավելի շատ ֆիզիկական, մարմնական վնասվածք հասցնել, եթե վիճաբանությանը ժամանակին չմասնակցեր ոստիկանությունը եւ չհանդարտեցներ իրավիճակը։ Հայերի կազմակերպած ցույցին ընդդեմ կազմակերպել էին ցույց ադրբեջանցիները, ասելով, որ մենք էլ կանք լոսում, մենք էլ կարող ենք ցույց անել, մենք էլ մեր երկիրն ենք պաշտպանում։ Ադրբեջանցիները չեն ուզում հասկանալ, որ աշխարհի տարբեր անկյունում կան լիքը հայեր, որոնք պատրաստ են ամենտեղ, ամեն փողոցում, ամեն շենքի տակ, ամեն պատի տակ սատկացնել ադրբեջանցի, որը կփորձի վնաս հասցնել ժողովրդին, որը կփորձի անհարգալից խոսել հայերի հասցեին։ Իսկ վիճաբանությունը տեղի է ունեցել այն պատճառով, երբ ադրբեջանցիները փորձել են վիճաբանության մեջ մտնել այնտեղ հավաքված հայ կանանց հետ, իսկ վերջը ավարտվել է նրանց դեմքերին հայտնված կապտուկներով։ Իհարկե, ադրբեջանցիները աշխարհի որևէ երկրում երբեք չեն իրականացրել բողոքի ակցիաներ, սրանք Իլհամ Ալիևից տրված հրամաններ են, որոնք կատարվում են, սրանք ֆինանսավորվում են, եւ պարզ պետք է դառնա մեկ բան, որ ադրբեջանցիները այդքան համարձակություն չունեին հայերի դեմ դուրս գային եւ բողոքի ակցիա իրականացնեին, հետեւանքները տեսանք, հայերը սատկացրեցին ադրբեջանցիներին կենթանիների նման, որնալով ադրբեջանցիները այդտեղից փախել են ուղակի, եւ ուրեմն կեցեն Լոս Անջելեսի հայերը եւ նրանց գլխավորությամբ կեցեն աշխարհի բոլոր ծայրերում բնակվող հայերը, որոնք վերջին շրջանում ապացուցեցին, որ իրենք կանգնած են ժողովրդի, Հայաստանի ժողովրդի կողքին, Հայաստանի տարածքների պաշտպանումը իրականացնելու են անznվիրաբար, աշխարհի տարբեր անկյուններում իրենք գտնվելով, տվյալ երկրին, որտեղ իրենք գտնվում են, պետք է համոզեն եւ ապացուցեն առայն, որ Հայաստանը մի երկիր է, որտեղ ժողովուրդը պարտադրում է, որպեսզի լինի խաղաղություն։ Այս պարտադրանքից Ադրբեջանը չի կարող խուսափել, քանի որ Ադրբեջանը վերջին շրջաններում այնքան վնաս է կրել, որ Իլհամ Ալիևը իր ելույթները արդեն սկսում է լացելով, վերջացնում լացելով եւ ամպագորգոր հայտարարություններ ընթացքում հնչեցնում, որ Հայաստանի իշխանություններին կոչ է մանում դեմ առ դեմ խոսել եւ միայնակ դուրս գալ պատերազմի, տեսնենք ով է ուժեղ։ Այսինքն, Իլհամ Ալիևը մեղադրում է հայերին, որ հայերը դիմում են միջազգային կառույցներին, որպեսզի հանդարտեցնեն Ադրբեջանին։ Թե չէ, ինչ պետք է աներ Ադրբեջանը։ Ադրբեջանը, եթե հույս ունենար, որ կկարողանա ռազմական գործողությունները հասցնել հաջողության, Ադրբեջանը վաղուց կսկսեր այդ ռազմական գործողությունները եւ մեկ վարկյան հետ չէր
կանգնի Ադրբեջանը 11 տարիներով ամեն օր ուզում է փորձել հայերի զգոնությունը, մարտունակությունը եւ փորձելուն։ Պես տեսնում է պատասխանը եւ այդ զայրույթից, որ իրենք ոչինչ չեն կարողանում անել, իրենք շատ թույլ են, իրենք չունեն այդ հնարավորությունը հայերի հետ ռազմական լեզվով խոսելու։